Շնորհակալություն։ Ես իհարկե պետք է այս ելույթի շրջանակներում անդրադառնամ երկու ելույթ ունեցողների բանդագուշակություններին, հետո իհարկե խմբակցության անունից գուցե կխոսեմ արդեն օրակարգի ընդհանուր թեմաների վերաբերյալ։ Նա եւ քանի որ հենց նոր այստեղ խոսում էր Արմենուհի Կյուրեղյանը եւ խոսում էր հատկապես բռնապետությունից, տիկին Կյուրեղյան, եթե Հայաստանում լիներ բռնապետություն, դուք ուղղակի պապանձված կլինեիք եւ դուք չէիք կարող այս ամբիոնից գալ եւ այդպիսի բաներ խոսել։ Դա ուղղակի աքսիոմատիկ ճշմարտություն է։ Որևէ երկրում, որտեղ կա բռնապետություն, որևէ մեկը չի կարող գալ եւ երկրի ղեկավարի, նրա ընտանիքի անդամների մասին ճամարտակել այն ամեն ինչը, ինչ որ դուք նոր այստեղից արեցիք։ Դա մեկ։ Երկրորդը, որ բան եք անում, ծաղրում եք էլի, խաչակրաց արշավանք եք իրականացնում կրթվելը նորաձև է շարժման նկատմամբ։ Ես ուզում եմ ասել, որ ոչ կրթվելը, ոչ նորաձևությունը ձեզ չի սպառնում, դուք հանգիստ եղեք։ Դուք Ժիգուլի եք եւ մնալու եք Ժիգուլի, ի սկզբանե կատարյալ ձեր բնորոշումը ես տվել եմ։ Ես իրեն անձնապես չեմ վիրավորում, ես ձեր մտածողությունն եմ ներկայացնում, պարոն, բա չէիք լսում, պարոն Մինասյան, պարոն Մինասյան, չէիք լսում Կյուրեղյանի ելույթը։ Չէիք լսում Կյուրեղյանի ելույթը մինչև հիմա։ Չէիք լսում։ Չէ, բա չէիք լսում։ Բա չէիք լսում մինչև հիմա։ Կյուրեղյանին, բա պահանջեիք պարոն Արշակյանից, որ տիկին Կյուրեղյանին բան անի, ասի մի վիրավորեք։ Բա խի չասեցիք։ Ոնց ասի, ինչ ասեք։ Բա գնա լսի։ Լավ, ավելի պարոն Մինասյան, խնդրում եմ, էլի եկեք, կգաք ելույթ կունենաք, կարտահայտվեք։ Պարոն Մինասյան, տեղից Հիմա ես էլի եմ ասում, ձեզ չի սպառնում ոչ կրթությունը, ոչ նորաձևությունը, որովհետև դուք ի սկզբանե կատարյալ Ժիգուլի եք, դրա նկարագրությունը տվել եմ։ Տգիտության մասին եք խոսում, դուք տգիտության լաբորատոր նմուշ եք, տեղով։ Դանինգ-Կրյուգերի էֆեկտն եք, էդ էլ եմ տվել։ Դուք մարդ եք, ով որ այսօր բան Երևանի չէ, Հայաստանի համալսարաններից մեկում դաս է տալիս, բայց էլի չեմ դադարի հնչեցնել, երբ որ ասում էր բանը, Բագրատը մտավ Վանաձոր, անձրևը կտրվեց։ Դա ո՞նց կարելի է բնագետը, բնագիտության վերաբերյալ դասավանդող մարդը ո՞նց կարա տենց բան ասի, ժողովուրդ, հասկա, ցնդաբանություն, եկել է ստե կրթությունից է խոսում մարդը։ Եկել է կրթությունից է խոսում, ինչ որ տերմիններ է բանանում, ստեղ ճամարտակում եւ այլն եւ այլն։ Կամ ասենք, բանը, ինչքան կարելի է հատկապես ձեր խմբակցության որոշ անդամների կողմից գալ եւ այդպես թիրախավորել վարչապետի կնոջը։ Հատկապես այդքան իջնելով, այդքան էժանանալով։ Ես ուրիշ բացատրություն չեմ կարա գտնեմ, բացի նրանից, որ դուք ուղղակի դժբախտ մարդ եք։ Միայն դժբախտ մարդը սեփական կյանքում դժբախտ մարդը կարող է այնքան իջնել, որ գա այստեղ եւ վարչապետի տիկնոջ մասին խոսելիս այդքան իջնել։ Եկեք քաղաքական խոսք ասեք, փորձեք, ձգտեք քաղաքական խոսք ասել, ձեր քաղաքական խոսքին կարելի է գալ անդրադառնալ, բայց այդ աստիճան պետք չի ընկնել։ Ասում եք իշխանությունը պահելու մոլուցքի մասին միայն կարող եք ՀՊ-ն մտածել։ Մենք հենց նրա մենք իշխանությունը պահելու մոլուցք չենք ունեցել, դրա համար դուք այդտեղ նստած եք հիմա։ Հենց հիմա դրա նստած եք, որովհետև վարչապետը հրաժարական է տվել 2021 թվականին, Իմ քայլը խմբակցության պատգամավորները վայր են դրել իրենց մանդատները, որպեսզի լինի խորհրդարանական ընտրություններ, որ դուք էլ մանդատները վերցրեք, գաք ստեղ բան անեք, հանգրվանեք այդ աթոռների վրա։ Ու հիմնականում էլ զբաղվեք պարազիտությամբ, որովհետև որ նայում ենք ձեր քաղաքական գործունեությունը, դուք հիմնականում պարազիտանում եք այս ժողովրդի եւ այս պետության հարկատուների վրա։ Հիմա եկել եք, չգիտեմ ինչեր եք խոսում։ Կրթությունից եք խոսում, ծաղրում եք կրթություն։ Բա իհարկե դուք պետք է ծաղրեք կրթությունը, որովհետև դա ձեր բանին դեմ է։ Ձեր կոդին դեմ է, ձեր ասում եք մեր քաղաքակրթական կոդը, բա ձեր քաղաքակրթական կոդին դեմ է, ո՞նց պիտի դուք դրա մասին առանց ծաղրելու խոսեք։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։